Ողջույն սիրելի հեռուստադիտող, այսօր պետք է խոսենք մի կարևոր գրքի մասին, որ բոլորիս տանից պետք է անպակաս լինի և միշտ բոլորիս ձեռքում պետք է լինի։ Խոսելու ենք Աստվածաշնչի մասին, որպեսի շատ ժամանակ չկորցնենք, չնայած որ Աստվածաշնչի մասին և Աստու մասին խոսելը ժամանակ կորցնել չէ, բայց որպեսի եթերի ժամանակը հերիքի և բավականացնի, պետք է պարզապես խոսենք Աստվածաշնչի կարևորության մասին, ինչպիսի գիրք է այն, իսկ Աստվածաշնչի գրման և Աստվածաշնչի մեջտեղ գտած Սուրբ գրքերի, Սուրբ գրոց և նամակների, թղթերի, ավետարանների, մաշկարությունների և այլն, այդ ամենի մասին առանձնակի պետք է խոսենք, ինչի մասին է խոսվում, ով է հեղինակը, երբ է գրվել, ինչ մասերի է բաժանված, ինչ ուղղվածություն ունի, ինչ է ցույց տալիս մեզ, ինչ է թելադրում, ինչ կարևոր դրվագներ կան, որ պետք է գոնե կարդալ, սա ժամանակ առ ժամանակ կանրադառնանք։ Հիմա տեսեք, շատ-շատերը Աստվածաշունչը ասում են, դե սովորական գիրք է, Աստվածաշունչ չէ, բայց բառը առաջին հերթին հենց անվանումը Աստվածաշունչ կարիքն ունի եւս մեկ անգամ մեկնվելու, կարիքն ունի եւս մեկ անգամ ասվելու, որ հասկանանք ինչ է այս գիրքը։ Աստծու շունչ, Աստծու շնչով գրված, Աստծու շունչը Սուրբ Հոգին է, միտքը, իմաստությունը, զորությունը, այլ խոսքով սա Աստծո խոսքն է, վկայությունն է Աստծո մասին, վկայությունն է Քրիստոսի մասին, վկայությունն է Քրիստոսով փրկության մասին, Աստծո գոյության մասին, Աստծո վարչագործության մասին, վկայությունն է ամեն բանը, ինչ որ կապված է Աստծո հետ և մարդու փրկությամբ, Աստծով մարդու փրկության մասին, ամեն բան արձանագրված է այս գրքում։ Բայց ամենակարևորը, որ պետք է հիշենք, Աստծո շնչով գրված գիրքը, Աստվածաշունչը, ինքը հոգևոր կերակուր է հավատացյալների համար, Քրիստոսին հավատացողների համար, որովհետև երևի թե մեր ողջ կյանքը չի բավականացնի, որպեսզի ամբողջ Աստվածաշունչը հասկանանք։ Եվ ամեն օր պարտավոր ենք մեկ գլուխ կամ մեկ հատված կամ մեկ դրվակ ընթերցել Աստվածաշնչից։ Եվ հավատացեք, երբ նույն հատվածը մի որոշ ժամանակ անց նորից կարդաք, այլ կերպ կընկնեք և կզգաք, որ այլևս ուրիշ մոտեցում ունեք, ուրիշ ընկալում ունեք այդ հատվածի վերաբերյալ, քան նախորդ անգամ։ Եվ սա բնական է, գիտեք, ամեն անգամ, երբ ես անձնապես ընթերցում եմ Աստվածաշունչը, ես այդ ամեն անգամվա ընթերցանության ժամանակ պատկերացում եմ կազում, թե ինչպես է գրվել, ինչ է ուզում ասել առաքյալը կամ մարգարեն կամ Աստված առաքյալի և մարգարեի միջոցով ինձ իր այս խոսքերով, իր այս տողերով, և փորձում եմ այն ինչ-որ ընթերցում եմ իմ կյանքից ներս համեմատել, արդյոք այն պատվիրանը պահում եմ, թե ոչ, արդյոք ընկալում եմ մարգարեության գրվածը, ինչ է ուզում ասել մարգարեն, ինչու այդպես մարգարեացավ Իսրայելի հետ կապված, կամ կարծեք թե շատերը նաև ասում են, որ Հինգ Գտարկարանը որոշ հատվածներ կամ մեծ ամասամբ հրեաների պատմությունն է, ինչու է ինձ համար կարևոր, սիրելներ, առաջնային ուղղվածություն, առաջնային կետը կամ կարմիր թելը ամբողջ Աստվածաշնչի մեջ որ կա, դա Աստծո զորության, Աստծո ամենակարողության, Աստծո առաջագործ լինելու և Աստծո հավիտենական լինելու մասին է, որ այն ու ամենայնիվ Աստված կա, վկայում է Աստծո գոյության մասին, վկայում է, որ Աստված ինքը իր առաջությամբ, իր առաջագործությամբ և մարդկության նկատմամբ իր սիրով հավիտենական է և Աստված է, որ մեզ ուժ է տալիս, Աստված է, որ
մեր երկնավոր հայրն է, աստված է, որ մեզ սիրում է եւ միշտ պատրաստ է ներել։ Եվ մյուս պարագան աստվածաշնչի հետ կապված, երբ ես առօրյայում ունենում եմ մեկ քանի րոպե, պարտադիր աստծո խոսքը պիտի բացեմ, պիտի ընթերցեմ։ Անգամ պետք է եւ կարող եմ ձեզ խոստովանել, ամեն անգամ այս եթերներից առաջ ես աստվածաշունչը բացում եմ, նոր տակարան, առաքելոս թղթեր եւ կարդում եմ հատվածներ կամ 1-2 գլուխ եւ կարող եմ իմ խոսքը ձեզ հետ, իմ զրույցը ձեզ հետ, ամենևին այդ ընթերցածը հատվածի հետ կապված չլինի։ Բայց ես ընթերցելով վերագտնում եմ այն ուժը, ընթերցելով զգում եմ Տիրոջ շունչը, զորությունը, որպեսզի խոսեմ ձեզ հետ։ Հա, կարևոր է աստվածաշունչը սրա համար, ամեն անգամ ընթերցելով վերագտնում ենք Տիրոջ շունչը, զորությունը։ Գիտեք, ամենակարևորը որն է, ամենահաճախակի ընթերցվող հատվածները որոնք են։ Նոր Կտակարանի մեջ 4 ավետարանները, Պողոս Առաքյալի թղթերը, ընդհանրական նամակները եւ հայտնությունը, հայտնության գիրքը։ Առավելովա պետք է աշխատենք Նոր Կտակարանի մեջ, Նոր Կտակարանի վրա կենտրոնանալ, չնայած որ 5 կտակարանն էլ ինքնին վկայություն է Քրիստոսի մասին եւ Մեսիայի, Բրկչի գալիստյան մասին, ինքը վկայում է Աստծո գողության մասին, բայց եթե առօրյայում շատ ժամանակ չենք ունենում, պետք է աշխատենք, սկսենք Մատթեոսի ավետարանից, վերջացնենք Հովանո ավետարան, ամեն օր մեկ գլուխ կարդալով, հերթականությամբ կարդալով գնանք, որպեսի մկրտված քրիստոնյա ենք, այո, կիրակի օրը պատարակների են գնում, խոստովանում մեղքեր առավոտյան, ծոմապահություն ենք պահում եւ հաղորդություն ենք ստանում Քրիստոսի մարմին եւ արյունը։ Այ որպեսի ընթերցանությամբ հասկանանք, թե այդ խորհուրդ առավոտյունը ինչի հետ է կապված, ինչու է ամեն կիրակի կատարվում, որն է Սուրբ մարմին եւ արյունը, Սուրբ հաղորդությունը ընդունելու կարեւորությունը, ինչ է լինում ինձ հետ հաղորդությունը ստանալուց հետո։ Այդ ամենը կա աստվածաշնչում գրված, կա նաև մեկնված աստվածաշունչը, բայց մինչ մեկնությունները կարդալը, մինչ աստվածաշնչային մեկնության քարոզները կամ մեկնաբանությունները ընթերցելը, խորդ պիտի տամ գոնե աստվածաշունչը ընթերցել։ Պետք է ընթերցենք, պետք է կարդանք, մեր տանը պետք է միշտ ունենանք, Փառք Աստծո հիմա գրախանութներում կամ եկեղեցիներում ունենք աստվածաշունչեր դրված, տարբեր կազմերով, տարբեր գունազարդությամբ, ունենք նաև մանուկների աստվածաշունչ տարբեր տարիքների համար, ունենք նաև տարաչափի փոփոխությամբ եւ հեշտ ընթերնելի աստվածաշունչեր, որպեսզի հասարակության տարբեր խավեր կարողանան ճանաչել աստվածաշունչը, կարողանան ընթերցել աստվածաշունչը, ընթերցելով ճանաչեն Աստծուն, ճանաչեն Քրիստոսին եւ հասկանան, թե վերջիվերջո ինչու համար է կարեւոր Սուրբ գիրքը։ Որպեսզի շատ երկար չկենտրոնանանք Սուրբ գրքի կարեւորության վրա, պարզապես պետք է անդրադառնանք, որ ցավի սիրտ ժամանակ չենք տրամադրում ընթերցել աստվածաշունչը։ Համացանցով Facebook-ով կամ շատ հաճախ, ինչպես թարգմանաբար ասում են Դիմա Մատյանում եւ այլ սոցիալական կայքերում, ժամանակ ունենում ենք ընթերցել հոդվածներ կամ գրագրություն անել կամ թողնել որևէ մեկնաբանություն, որևէ նկարի կամ հոդվածի վերաբերյալ։ Ժամանակ ունենում ենք նաեւ այլ ինտերնետային կայքերում եւ սոցցանցերում գրվել, գրանցվել, նամակներ ուղարկել, բայց ժամանակ կարծեք թե չենք ունենում գոնե մեկ նախադասյուն աստվածաշնչից ընթերցելու։ Գիտեք, դա ինչի է նման, որ բժիշկը, դիցոք օրինակ, բժիշկը ինքը գնա սովորի համալսարանում, բայց ոչ մի մասնագիտական գրականություն չկարդա եւ ինքն ասի, որ ես բժիշկ եմ, այլ խոսքով չսովորի, բայց ավարտի, դառնա բժիշկ եւ ինքը կոչվի բժիշկ։ Նույնն էլ քրիստոնյայի կյանքն է, մենք քրիստոնյա ենք կոչում, բայց կարծեք թե երբեք անգամ աստվածաշունչը չենք էլ բացել, միգուցե նաև տան աստվածաշունչ չունենք էլ, չնայած որ
Աստվածաշնչը, Աստվածաշնչը յուրաքանչյուր հավատացյալ մարդու համար, յուրաքանչյուր քրիստոնյայի համար կարևոր գիրք է, սրբություն է, որ պետք է պարզապես ունենալ, պետք է ունենալ մտքում, ունենալ սրտում, ունենալ նյութապես, ունենալ տանը, եւ նրանք, ովքեր տանը ունեն, չպետք է պարզապես զատ լինի կամ չպետք է պարզապես գրադարակում դրված գրականություն լինի. Պետք է գրադարակից անենք, կարդանք, ես օրինակ ունեմ սովորություն, Աստվածաշունչը ընթերցելուց հետո չեմ փակում, չեմ տեղավորում, բացված վիճակում թողնում եմ. Ահա սա խոսում է գնահատելու մասին, սա խոսում է Աստվածաշունչը սիրելու, Աստվածաշունչը հասկանալու մասին, որով պիտի խորհուրդ տամ ձեզ, որ փորձեք այն բացադրությունը, որ կամ այն խոսքը, որ ասում ենք, պատճառաբանություն, որ ժամանակ չունենք եւ այլն, ամեն ինչի ժամանակ ունենք, բացի Աստվածաշունչ ընթերցելուց։ Եվ պիտի խորհուրդ տամ նրանց, ովքեր չունեն Աստվածաշունչ տանը, պարտադիր ձեռք բերեն, պարտադիր ունենան, խնդրեն քահանային եւ փնտրեն, որտեղ Աստվածաշունչը հավատացյալի, Աստվածավախ մարդու, քրիստոնյայի օրենքն է, պատվիրանն է, անձնագիրն է, կյանքի մի մասն է, անբաժան մի մասն է, ինչպես հագուստը, անբաժան մասն է իմ մարմնից, առանց հագուստի ես չեմ կարող դուրս գալ, միջավայր եւ ամոթ է, այդպես էլ իմ հավատքի համար, իմ քրիստոնեական կյանքի համար ամոթալի է, որ ես չունեմ իմ հավատքի գրությունը, ես չունեմ իմ հավատքի հոր շնչով, Սուրբ Հոգու զորությամբ գրված վկայությունը, խոսքը, եւ հավատում եմ Աստծուն, բայց Աստծո խոսքը չեմ կարդում։ Հետևաբար պետք է խնդրեմ սիրելիներ, որ սիրեք Աստվածաշունչը, համացանցում ժամանակ անցկացնելու փոխարեն, կլինի աշխատավարում, կլինի մեքենայի մեջ, դադարենք, բացենք որևէ հատված կամ հերթականությամբ եթե գնում ենք, մեկ գլուխ ընթերցելը մեզանից տանելու մեկ կամ երկու րոպե։ Հաճախակի կարդանք եւ կարդալուց հետո այլևս մեզ համար պարզ կլինի, թե ինչ կարևոր գիրք է սա, ինչպես խոսքի սկզբում ասացի, այլ ոչ թե հասարակ մի գիրք, որ խոսում է Աստծո մասին, այլ ոչ թե հասարակ կազմված մի որևէ գրականություն, այլ վկայություն եւ Աստծո խոսք, Աստծո շունչ, Սուրբ Հոգու զորություն։ Զորանակ, ամրանակ եւ կրկին ու կրկին պիտի խնդրեմ, որ սիրեք Աստվածաշունչը, ընթերցեք Աստվածաշունչը եւ ձեռք բերեք, ովքեր չունեն, եւ փորձեք կարդալ եւ Սուրբ գրի միջոցով, գրվածքի միջոցով ճանաչեք Աստծուն, ճանաչեք Քրիստոսին եւ ինքները ձեզ տեսնեք այդ խոսքերի մեջ, ձեզ է ուղված, թե պարզապես պատմություն, ինչպես ասաց։ Աստված իմաստություն տա ձեզ, Աստված ձեզ ուշ կարողություն տա, որպեսզի կարողանաք ավելի խորքային, ավելի հիմնավոր կերպով հասկանալ, ինչ Աստվածաշունչը, ով ենք մենք եւ ուր ենք գնում այս կյանքում որպես քրիստոնյա։ Աստված ամենքիս հետ։ Amen.